շատ ջերմ խոսակցություն ինքդ քեզ հետ։ Բայց դա լիտայուտ ու վերջ։ Դա պոյս, մալադեց, կուդա եդիտ պոյս։ Պոյս ոտ տակ լիտայատ բրոյս։ Ոտ տակ լիտայատ պոյս։ Պոյս նի լիտայատ, եդիտ։ Նե։ Սամալոտ լիտայատ։ Ու պոյս լիտայատ։ У меня тут самолет летает. Да? Ամեն հանգիստ թողեք երեխային, չի ուզում ավլել, թողեք հանգիստ մաքրություն անի։ Իդեպ ավել անել ու մաքրություն անելը դրանք տարբեր բաներ են։ Պոլերի սրփի։ Ապել դեկի նա ավել արա, չէ լավ։ Ապետը բուչի։ Ապել դեկի նա ավել արա։